Today, allies have agreed to move forward. Այսօր դաշնակիցները պայմանավորվել են առաջ շարժվել ՆԱՏՕ-ի ավելի մեծ դերակատարության ուղղությամբ անվտանգության աջակցության և ուսուցման գործում։ Մանրամասները պարզ կդառնան գալիք շաբաթներին, այժմ ու երկարատև հեռանկարում Ուկրաինան կարող է ապավինել ՆԱՏՕ-ի աջակցությանը։ Now and for a long haul. Բրյուսելում կայացած ՆԱՏՕ-ի անդամ երկրների նախորդ հանդիպմանը հայտարարել է կազմակերպության գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը։ Ստոլտենբերգն առաջարկել է հիմնադրամ ձևավորել, որը գալիք 5 տարիներին Կիևին կցուցաբերի 107 միլիարդ դոլարի օգնություն։ Գաղտնիք չէ, որ ուկրաինական պատերազմում Ուկրաինային ցուցաբերվող Հյուսիսատլանտյան դաշինքի աջակցությունը կարևոր է, ութուժի պարագայում օրինակ հայտնի է, որ մեկ տարի առաջ ՆԱՏՕ-ի անդամ Լեհաստանն ու Սլովակիան Ուկրաինային փոխանցեցին իրենց օդուժերի ՄիԳ-29 գործանիչների մի մասը։ Այն, ինչ տրամադրել են մեր արևմտյան գործընկերները, արդյունավետ է օգտագործվել։ Այդ զենքերն ունեն ավելի մեծ հեռահարություն, շատ ավելի ճշգրիտ են և արդյունավետ, քան խորհրդային մոդելները։ Հուսով ենք այն մեզ գոյատևելու և գուցե հաղթելու հնարավորություն կտա։ Շատերն են այն կարծիքին, որ ուկրաինական այն ինքնաթիռները, որոնք արդիականացված են կրելու արևմտյան սպառազինություն, դառնում են արդյունավետ թիրախները խոցելու համար։ Գնդապետ Բուլացիկի խոսքով լրացուցիչ զինամթերքի կարիք ունեն և հույս է հայտնում, որ առաջիկայում Ուկրաինա կժամանեն F-16 գործանիչները։ Ռազմական օդաչու Անդրիի, ով խնդրեց չհրապարակել իր ազգանունը, անվտանգության նկատառումներից ելնելով, մինչ պատերազմը քաղաքացիական օդաչու էր, իր վարած Airbus-ով վերջին թռիչքը նա կատարել է Ուկրաինա-Ռուսական լայնամասշտաբ ներխուժումից ընդամենը 4 օր անց, այժմ նրա ամենօրյա գործը ռազմական առաքելություններն են։ Եվ օդաչուն, և հրամանատարը կարծում են, որ ՆԱՏՕ-ի ռազմական մատակարարումների շնորհիվ նրանք կարողանան փոխել իրավիճակը առաջնագծում։ Մեզ անհրաժեշտ է ամեն տեսակի օգնություն, զենք, ֆինանսներ, զինամթերք, ոմանք կարող են զենք առաջարկել, մյուսները ֆինանսական օգնություն, ամեն ինչի կարիքն ունենք, պատրաստ ենք վարկեր վերցնել, ուկրաինացիները ազնիվ են և աշխատասեր, պարտքերը կվերադարձնենք։ ՆԱՏՕ-ն հայտարարել է, որ իր դռները բաց են Ուկրաինայի համար, սակայն անդամակցության հարցը դեռ վաղ է քննարկել։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,